Հավելի գրող ընկերներ, ցանկացած երկրի ցանկացած քաղաքական կուսակցության տնտեսական և ոչ միայն տնտեսական քաղաքականությունը հիմնվում է տվյալ քաղաքական ուժի արժեքային համակարգի վրա։ Ես այստեղ չեմ ցանկանում անդրադարձ կատարել տարբեր գաղափարախոսությունների միջև տարբերությունների վրա, ես ուղղակի կցանկանամ նշել, թե ինչ տնտեսական գաղափարախոսության արժեքների կրող է հայ քաղաքական դաշնակցությունը։ Համաձայն Ասթանայանապետության սահմանադրության, մեր պետությունը ինքնիշխան, ժողովրդավարական և սոցիալական պետություն է։ Գոյդան կալվում սոցիալական պետության հիմնական առաքելությունը իր քաղաքացիների նախկատությունի զուրկ կյանքի ապահովումն է։ Ընդ որում, աղքատություն անցնելով հասկացում ենք բազմաչափ աղքատությունը, երբ բարձ զուրկ է ոչ միայն իր ֆիզիկական գոյությունն ապահովող եկամտից, այլև զրկված է պաշտաճ կրթություն, առողջապահական ծառայություններ ստանալու հնարավորությունից, ոտնահատում է նրա արժանապատվությունը, մշտապես առկա է բռնության սպառնալիքը։ Սոցիալական պետությունների քաղաքացուն պետք է պաշտպանի շուկայական ռիսկերից, թույլ չտա, որպեսզի շուկայական մրցակցության և առավել վստահության ճգնաժամի պայմաններում քաղաքացին մնա միայնակ դժվարությունների դեմ հանդիպման։ Սոցիալական պետության ընկալումը բխում է կուսակցության, տնտեսական և ընկերային բնագավառի հիմնական արժեքներից՝ ազատություն, արդարություն, հանրաշխություն։ Ընդ որում, ազատությունը բացառում է որոշումների կայացմամբ պարտադրանքի կամ սպառնալիքի տակ։ Իրական ազատություն կարելի է հասնել, երբ ապահովված են տնտեսական և ընկերային նախադրյալները, մարդունի սոցիալական իրավունքներ, որոնք ապահովում են ազատ կամ արտահայտությունը և ազատորեն որոշումներ կայացնելու հնարավորությունը։ Արդարությունը ենթադրում է կատարված աշխատանքի դիմացամարժեք վարձատրությունը, ինչպես նաև սոցիալական ապահովության հավասար երաշխիքներ անկախ ընտանեկանությունից, սեռից, տարիքից, սոցիալական ծագումից, ունեցվածքից, ազգությունից և այլ տարբերակիչ հատկանիշներից։ Համերաշխությունը մարդկանց նկատմամբ պատասխանատվություն կրելու է փոխադարձաբար օգնելու պարտավորությունն ու պատասխանատվությունը։ Հարկերի միջոցով ֆինանսավորվող սոցիալական օգնության քաղաքականությունը աստակության համերաշխության դրսևորումներից մեկն է, և համեմատ աստակության մի հատվածի միջոցներով պետությունը օգտանում մեկ այլ հատվածի համար։ Շտաբսն է, որպես ընկերվարական և ժողովրդավարական կուսակցություն, հավատում է շուկայական տնտեսությանը, բայց այն համոզմունքին է, որ պետությունը կարգավորման և վերաբաշխման մակրոտնտեսական կառավարման համալիր գործառույթներով պետք է նախատանիչ հակակշիռ դեր տնտեսության մեջ և կնխարտելի կամ նվազագույնի հասցնի շուկայական զարգացման հետևանքները։ Կարգավորող շուկայական տնտեսության սոցիալական ու ժողովրդավարական երկյուններու հետոտեսլականը հիմնված է երեք հիմնական սկզբունքներ ձևավորող սոցիալ-տնտեսական ներառական հայեցակարգի վրա, այն է առաջանցիկ տնտեսական աճ, սոցիալական ներառականություն և արդարություն, կայուն զարգացում։ Այսպիսով, սոցիալական արդարություն ներառական տնտեսական աճը դաշնակցության համար հիմնական տնտեսական որակարգ է։ Այսեր իհարկե ազ կարող առաջանալ, ինչը ճիշտ է դաշնակցության համար, միգուցե կարող է սխալ լինի այլոց համար։ Մենք ասում ենք սոցիալական արդարություն և ներառականություն։ Ընդունեմ այդ հնարավոր տարբերակը, բայց կցանկանայի հիշեցնել, օրինակ հունվարի 15-17-ին Պետերսոնի միջազգային տնտեսական ինստիտուտում Արժույթի միջազգային ֆոնդի գործադիր տնօրեն Քրիստալինա Գեորգիևայի հայտարարությունը, որ ասաց, որ անհավասարությունը հաջորդ տնտեսական ճգնաժամի պատճառ կարող է հանդիսանալ։ Իհարկե, այստեղ խոսքը գնում էր ավելի շատ ուղղված է ֆինանսական ազատությունների ներկայացուցիչներին, բայց եւ այնպես մեսեջը հստակ է. Երկրների միջև անհավասարության նվազումը դրական է, բայց երկրի ներսում քաղաքացիների միջև աճող անհավասարությունը էական ռիսկի իրենից ներկայացնում։ Սա է պատճառը, որ գնալով ամբողջ աշխարհում էլ ավելի կարևորություն է ստանում տնտեսական ներառականությունը, որքանով է տնտեսության աճի տնտեսական արդյունքը արդարորեն բաշխվում հասարակության անդամների միջև։ Եվ զարմանալի չի, որ աշխարհային տնտեսական ֆորումը մշակել է ներառական տնտեսության ներառականության կամ ներառական զարգացման ինդեքսը և նաև փորձ է արվում գոնե այլ ընտանք ստեղծել հնային։ Այս ինդեքսը հաշվարկում է տնտեսական 11 ուղություններով և 3 հիմնական առանցքների վրա հիմնված՝ աճ և զարգացում, ներառականություն և
մեջ սերնդային համերաշխությունը, ներողություն մարմնորացել է Եվակին։ Եվ հետաքրքիր է նայել, իսկ որտեղ է գտնում Հայաստանը այս ներառական զարգացման ինդեքսով 2018 թվականի տվյալներով։ Ցավոք սրտի պատկերը այդքան էլ դրական չէ Գվատեմալայի և Հոնդուրասի արանքում, 45-րդ հորիզոնականն է զբաղեցնում, անցումային տնտեսությունների շարքում։ Եթե դրան ավելացնենք նաև զարգացած տնտեսությունները, ապա մեր տեղը ավելի ցածր կլինի։ Հայմատության համար ասեմ, որ Ադրբեջանը գրավում է 3-րդ տեղը, Ռուսաստանը 19-րդ տեղը, Ղազախստանը 17-րդ տեղը։ Այսինքն, եթե մենք չենք ուզում տնտեսական ճգնաժամի առաջ կանգնել, այս համար տնտեսական զարգացման ներառականությունը իրոք պետք է դառնա առաջնային քաղաքական նպատակ։ Ցավոք սրտի այն քաղաքականությունը, որը մենք այսօր տեսնում ենք, այդքան էլ չի նպաստում ներառականության ապահովմանը, մասնավորապես համարթարգումը։ Համարթարգման միջոցով, երբ նաև հիշեցնեմ, ուրեմն, Արժույթի միջազգային հիմնադրամի գործադիր տնօրենի կոչը, որ պետք է շատից շատ, քչից քիչ, այսինքն պետք է մեծացնել հարուստների հարկումը և դրանով բարելավել նվազում և այդ գանձված ավել միջոցներ ուղղել նվազ եկամուտ ունեցողների բարեկեցությունն ապահովելու համար։ Ցավոք սրտի մեր մոտ լրիվ հակառակը տեղի ունեցավ։ Համար թարգման միջոցով ինչ տեղ ունեցավ, համ նվազ գումար ստացողն է 23%-ով վճարում, համ միլիոնատերն է 23% վճարում։ Եվ եթե մեր մոտ Gini-ի կոեֆիցիենտը, գործակիցը այսօր շատ կրկնակի բարձր է, և այդ աճը արդեն 10 տարուց ավել է Gini-ի կոեֆիցիենտը գնալով աճում է, ստանում կոեֆիցիենտի աճը շատ ավելի մեծ կլինի։ Բայց ես ժամանակով ժամանակ ունեմ և չեմ ուզում շատ ավելի տեխնիկայի մեջ գարենք, բայց ամենայնպես մեսեջը ստակ է, այդքան էլ պատվաբեր չի Հայաստանին գտնվել Գվատեմալայի և Հոնդուրասի արանքում, երբ Ադրբեջանը մեզանից շատ ավելի բարձր է։